Մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մեծ սիրով ուրախությամբ դրական էներգիայով լցված, ես Անահիտ Կիրակոսյանս եկել եմ ասելու, որ եթերում օրդ բարին է։ 21 TV-ի եթերում ուզում եմ, որ ձեր օրն իսկապես անցնի բարի եւ առաջիկա 1 ժամը հետաքրքիր նորություններ են լինելու, նաեւ անդրադառնալու ենք մշակույթում, արվեստ ու նորություններին, այնպես որ մնացեք մեզ հետ։ Այս պահին առաջարկում եմ մի լավ տեսահոլովակ բարձրացնելու համար մեր տրամադրությունը, ինչու ոչ մարզվելու ու վերջապես արթնանալու։ Արթնացեք։ Վերադարձանք տաղավար եւ այո, նորություն է սպասվում մայիսի 27-ից բոլոր կինոթատրոններում կցուցադրվի Նադիա Իսպիրյանի Խոսրովի սիրտը նոր գեղարվեստական լիամետրաժ ֆիլմը։ Այս պահին առաջարկում եմ դիտենք ֆիլմի անոնսը, որից հետո կողջունենք մեր հյուրերին, ովքեր արդեն տաղավարում են եւ սպասում են ներկայացնելու։ Եվ այսպես վերադարձանք տաղավար եւ սիրով ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին Խոսրովի սիրտը ֆիլմում Խոսրով թագավորի դերակատար Արմեն Թովմասյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հրեշի դերակատարուհի դերակատար Աննա Գևորգյանը մեր շատ սիրելի դերասանուհի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նաեւ արքայի ժառանգի դերակատար Անդրանիկ Աբրահամյանն է մեր հյուրը։ Փոքրիկ դերասանուհի, փոքրիկ արտիստուհի Անգելինան է այսօրի մեր հյուրը, բարև ձեզ։ Եվ իհարկե այս ամենի գլխավոր մեղավորը ռեժիսոր Նադիա Իսպիրյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ լավ նորությամբ եք եկել մեզ մոտ եւ ֆիլմի պրեմիերա է սպասվում, գանք ամենասկզբից, ինչպես ծագեց գաղափարը անդրադառնալու այս թեմային Խոսրովի սիրտը։ Նախ շնորհակալություն, որ մեզ հրավիրել եք։ Ես շատ ուրախ եմ ձեզ կրկին տեսնելու այստեղ։ Փոխադարձ։ Այո։ Միտքը ծագեց այսպես։ Ես մտածում էի, ինչպես միշտ, ինչպես իմ մյուս ֆիլմերը, որոնք որ նկարահանել եմ եւ նման չեն մի ուրիշ ֆիլմերի, այնպիսի ֆիլմ նկարահանել, որը որ Հայաստանում չկա։ Այսինքն խառնել եմ պատմականը եւ մեր օրերը եւ ստացել եմ մի ֆիլմ, որտեղ որ հերոսները իրար հանդիպում են ժամանակակից եւ 4-րդ տարի։ Մեր Խոսրով Կոտակի պատմությունն է, մի քիչ մեջը կա էլի ֆիլմում, հա, եւ նրա ժառանգը հայտնվում է Խոսրովի արգելոցում, մեր դարաշրջանում արդեն, եւ պետք է իր Պապու ոնց են ասում, նու մի խոսքով նախապապերի, այո, նախապապու Խոսրով արքայի սիրտը, որը որ թաքցրել են սունդուկի մեջ եւ պահել են անտառում, գտնի եւ բացի, միայն իր արյունով է բացվում սիրտը։ Հորինել եմ մի կերպար, որի անունը Յագո է։ Այսինքն սցենարական մասով ամբողջությամբ դուք եք աշխատանք իրականացնում։ Այո, ես եւ սցենարը գրել եմ 19 թվականին։ Այո, մյուս պրոյեկտներս առաջ ընկան, ավելի շուտ նկարահանեցի։ Սա դարակում տակ-տակ պահված էր։ Այո, զգացի, որ արդեն պահը հասունացել է եւ որոշեցի, հավաքեցի իմ նկարանող խումբը եւ որոշեցի, որ արդեն պետք է նկարանել, շատ գաղտնիքները չբացեմ, բայց մի բան կասեմ, որ սկսվում է այնպես, որ առաջի ֆիլմի 10 րոպեն մենք էքսկուրսիա ենք ունենում Խոսրովի անտառում, արգելոցում։ Այսինքն նաեւ ուսուցողական բան կա, որ կարող են գալ, նայել երեխաները եւ իմանալ տեղեկություն այն ամենի մասին, ինչ չգիտեն։ Էքսկուրսիա է ֆիլմը, սկիզբը էլի, հետո արդեն սկսում է ֆիլմը շատ խառը ժանրի է։ Դա է իմաստի ժանրային առումով ինչ առանձնահատկություն, ֆանտաստիկա, ֆանտաստիկա, կոմեդիա եւ տրիլեր։ Ահա։ Երեք ժանրերի։ Երեք ժանրերը, այո։ Հարցս ուղեմ դերակատարներին, նախ ինչպես է եղել դերաբաշխումը եւ որ ստացաք դերը որքանով էր ձեզ համար հոգեհարազատ, տարօրինակ, ինչ ճանապարհ եք անցել դերի հետ։ Ուրեմն Նադիայի հետ աշխատելը դե ինձ համար դա գերագույն հաճույք է, ոչ թե մեծ, այլ գերագույն հաճույք, որովհետև սա արդեն որեորդ պրոյեկտն է, որ ես աշխատում եմ Նադիի հետ, ինքը ինձ համար այսպես բացառիկ ռեժիսորների դասին է պատկանում, ինչու, շատ հետաքրքիր աչք ունի, միանգամից կադրը տեսնում է։ Մի անգամից է տեսնում ինքը ինչա վերցնում, որ արդեն պատկերացնում է։ Ու որ ես իմացա արդեն ֆիլմը պետք է նկարի, այն ոնց է անընդհատ անհանգիստ։ Նատ, ես էլ չէ, ես էլ կամ չէ։ Հանգիստ կաս ընտրել եմ, ես արդեն բոլորին տեսել եմ, արդեն դերասաններին տեսել եմ, ով պիտի խաղա, ով կա։ Իսկ քեզ ընդհանրապես տեսել եմ, ով ես հանգիստ եղի, ու երբ որ առաջարկվեց կերպարը իսկապես ուրախությունից չեմ կարող ասել, ինչ կատարվեց ինձ հետ, որովհետև սա հեքիաթ էր, իսկ այս կերպարի մեջ ինձ երբևէ չեմ տեսել,
ու ինձ էլ էր հետաքրքիր, ես ինչպիսինը կլինեմ այդտեղ։ Խառնել եմ Բաբա Յագայի ու մեր հայկական ֆիլմերը իրար են Ու խառնել։ ես հասկացա ու ըստիս, չմտածեք մեծամտություն, ըստիս ասեմ։ Երբ որ իմ կադրերն էի տեսնում մոնտաժի ժամանակ, ասում եմ, ֆանտաստիկ լավ ստացվել է, այս ինչ լավն է։ Ուրախանում էի ես դրանից, որովհետև իսկապես ինձ թվում է երազանք է այդպիսի կերպար մարմնավորել է հեքիաթի մեջ Բաբա Յագայի եւ այլն եւ Սա ամենակարևորն է, որ ձեզ համար նորություն է եղել կերպարը եւ հաշտեք եղել ու հետաքրքիր է եղել աշխատանքը ռեժիսորի։ Մի անգամից չվախեցա տգեղանալուց, չվախեցա դառնալ Բաբա Յագա, չեմ վախեցել։ Ի ասել եմ ինչքան կարող եք ինձ այնպիսինը դարձրեք, որ նույնիսկ ինձ հարցնեն չենք հավատում, որ դա դու էիր։ Իդեպ մեկ գաղտնիք բացեմ միայն, եթե կարելի է, ուրեմն հրեշը մինչև կեսգիշեր ես եմ, հետո Աննան կերպարա։ Կերպարն կարելի ասել մի կերպար է տարբեր ժամեր։ Ամեն ինչի միքս է այս ֆիլմում, բայց ես չեմ ուզում իսկապես շատ փակագից բացել, որպեսզի մարդիկ գան եւ դիտեն։ Փոքրիկ ճկնաղագեղ գեղեցկուհի Անգելինա հրեշտակային, սա քո առաջին փորձն էր գեղարվեստական ֆիլմում։ Չէ, էլի փորձեր կան։ Էլի ես նկարվել։ Ահա, ինչպես էր աշխատելը ռեժիսորի հետ եւ ինչ կերպար էր մարմնավորում։ Բարի էր, թե չարուկ։ Չէ, բարի, սենց ասած, հետո սենց հոգի էի դառնում։ Չար էլի, ոնց որ առօրյային բարի, բայց դերում չար մի քիչ։ Ահա, հետաքրքիր է։ Քեզ համար հետաքրքիր էր աշխատել։ Շատ իմ համար ես ֆիլմը ամբողջովին չգիտեմ ինչ է լինելու, դրա համար որ գնամ դիտեմ, հետաքրքիր նորություն է լինելու։ Ահա, շատ հետաքրքիր։ Անդրանիկ ջան, ինչ կերպար եք մարմնավորել դուք եւ կպատմեք դերի առաջարկի մասին, ինչպես ստացաք, համաձայնեցիք, որքանով եք դուք հարց ձեր կերպարի հետ։ Դերի մասով կարող եմ ասել, որ իմ կերպարը Խոսրովի հետնորդներից մեկն է, ով պատահական հայտնվում է հենց Խոսրովի անտառում։ Գլխավոր դերակատարն եք, այսինքն։ Իր ցանկությունը շատ մեծ էր հայտնվել Խոսրովի անտառում ընկերների հետ զուտ զբոսնելու նպատակով ու պատահականորեն ստացվում է այնպես, որ իրենք մնում են Խոսրովի անտառում եւ ոչ մի կերպ չեն կարողանում դուրս գալ այդտեղից եւ հանդիպում են հենց այդ տգեղ կնոջը եւ տգեղ տղամարդուն, բայց չէ, չկարծեք, որ Կոկո Շանելը ասելա ցանկացած կին պետքա գեղեցիկ լինի իր ներսից, ոչ թե ոչ մի գրիմ չի փրկի կնոջը, պետքա կինը ներսից գեղեցիկ լինի։ Հա, ու երբ որ հանդիպում են ուզում եք սցենարը պատմեմ, չէ, ես սցենարը չեմ պատմել։ Ես ուզում եմ իմանալ ձեր կերպարի հետ որքանով եք հաշտ, աշխատանքն ինչպես է անցել նկարման։ Բավական հետաքրքիր է անցել այն առումով, որ մենք գտնվում էինք վայրի միջավայրում, ինքնակամ եւ եթե նույնիսկ ընձառյուծը հայկական միակ, որը կա հենց այդտեղ ապրում է, որը եկել է Պարսկաստանի շրջանից, եթե նույնիսկ հարցակվեր մեր վրա, մենք պետքա հանձնվենք, սպասենք ոնց է մեզ ուտում։ Ահա, հրաշալի։ Այնպես կարծում եմ, որ շատ հաշտ է անցել ամեն ինչ, ներվային ոչ մի բան չի եղել։ Ինձ շատ դուր եկավ այդ։ Մի բան հավելեմ էլի, այ որ ասում եմ մենք խոնարհությամբ պիտի հանձնվեինք, որ մեզ ուտեր, ինչու, որովհետև մենք այնտեղ հարցնում ենք, մեզ ուղեկցող կային, այնտեղ մեզ ուղեկցողներ կային, հարցրեցի, բա ասենք հիմա մենք այնպիսի վայրում ենք, որ գիշատիչ կենդանիներ եւ այլն մենք կարող ենք ինքնապաշտպանվել կամ զենքով կամ չգիտեմ ինչ որ բան, ասեց ոչ։ Ձեզ դատ է հասնում։ Այսինքն դրա համար է ասում, որ ինքնակամ կհանձնվեինք։ Մտնոլորտ բացարձակ չի եղել նկարահանում։ Չէ, բացարձակ, ես չէ ոչ ընձառյուծից, ոչ արջերից, ոչ գայլերից։ Արջերն են սիրում։ Այնպես որ շատ մարդիկ։ Շատ բարի եւ մենք հասանք Խոսրով արքային։ Շատ հետաքրքիր է նախ Նադիի հետ աշխատելը, ես առաջին անգամ եի աշխատում իր հետ։ Պատմական ժանրը իմ կարելի ասել ամենասիրելի ժանրն է ու անդադ պատմական կերպարներ կերտելը իմ մոտ ոնց որ ինքնաբուխ է ստացվում, դրա մասին երկար չեմ մտածում, կարծում եմ իմ ռեժիսորն է ինձանից գոհ է։
Այդ եթերում թե Այն նայվածքը որ դու ես կինոյի մեջ։ Թագավոր է լրիվ, թագավոր։ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է աշխատել, հետո ժանրային առումով կարծում եմ, որ կուզենայի երկու բառով ժանր, բացի իմ դերից ասել ժանրի մասին, կարծում եմ, որ այսօրվա մեր կինոարտադրության շուկայում շատ պակասություն է զգացվում պատանեկան ֆիլմի ժանրը, որովհետև այնտեղ միացնում ես ոչ մեկին չեմ փնովում, այնտեղ միացնում ես սերիալ, այնտեղ միացնում ես, չգիտեմ ինչ է, ուզում ես ճանաչողական ֆիլմի ժանրն էլ տեսնես, որը նաև դասիրակչական, ճանաչողության, պատմական անդրադարձով, ինչ որ փոքրիկ ինտրիգաներով, իր ֆանտեզի ժանրի մեջ, իր հեքիաթ ժանրի մեջ ու այդ ամենին գումարված նաև իրականությունը։ Շատ բարի, շնորհակալ եմ անչափ, ֆիլմի մասին կարելի է անverջ խոսել, բայց ֆիլմը պետք է դիտել։ Այնպես որ առաջարկում եմ հեռուստադիտողներին եւս մեկ անգամ մայիսի 27-ից բոլոր կինոթատրոններում գնալ եւ փնտրել Խոսրովի սիրտը նոր գեղարվեստական դիամետրաժ ֆիլմը, ով բազմաժանր է, 3 ժանր միմյանց հետ միացնում է, նմանը չունեցող, հա, ժանր է, շատ հետաքրքիր նկարահանումներով անցուղիկ։ Ես ճիշտ բան եմ տեսնում։ Այո, մեր հրավիրատոմսերի վրա գրած է անտառը կանչում է, Խոսրովի սիրտը, խնդրեմ ձեզ հրավիրատոմ, սիրով հրավիրում ենք, անպայման Խոսրովի սիրտը ես էլ անպայման իմ երեխաների հետ միասին կգնամ, իդեպ տարիքային սահմանափակում ֆիլմը 15 տարեկանից է, բայց պրեմիերային կարա 3 տարեկանից։ Չէ, 15 գումարած, ես կհետևեմ օրենքներին, դուք նույնպես ելիներս փնտրեք բոլոր կինոթատրոններում, գնեք տոմս եւ գնացեք դիտելու ու բացահայտելու Խոսրովի սիրտը նոր գեղարվեստական ֆիլմը։ Ձեզ շնորհակալություն, որ այսօր ժամանակ գտաք եւ եկաք իմ տաղավար։ Ցավոք իսկապես եթերի ժամանակը կարճ է, թե չէ զրուցել կարելի էր երկար, էլ չեմ ասում անտառային արկածների մասին, բայց գնանք ավելի լավ է դիտենք ֆիլմը։ Իմ հյուրերը իմ լավ ընկերներն էին, ուրախ էի նրանց տեսնել տաղավարում, իսկ ձեզ ելնես խորհուրդ եմ տալիս առհասարակ գնալ դիտել ֆիլմեր երեխաների հետ միասին։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ Անահիտ Կիրակոսյան էր, մնացեք բարով, թող ձեր օրն անցնի բարի։